Վեմ ռադիո, նրանց համար, ովքեր փնտրում են։ Պողոս Առաքյալի երկրորդ թուղթը կորինթացիներին, գլուխ 9-րդ, 1-ից 9 համարներ։ Սրբերին իննպաստ եղած օգնության մասին ավելորդ է, որ ձեզ գրեմ, որովհետև գիտեմ ձեր հոժարակամությունը, որով ձեր մասին պարծեցել եմ մակեդոնացիների մոտ, թե աքայեցիները անցյալ տարվանից պատրաստ են այդ օգնությանը։ Եվ ձեր նախանձախնդրությունը շատերին խթանեց, եղբայրներին էլ ուղարկեցինք, որպեսզի այս հարցում ձեր հանդեպ մեր ունեցած պարծանքը իզուր չլինի, այլ ինչպես ասում էլ էի, որ առավել պատրաստ գտնվեք։ Չլինի թե, երբ մակեդոնացիները մեզ հետ գան և ձեզ անպատրաստ գտնեն, մենք ամոթով մնանք այդ պարծանքի համար, չասելու համար դուք։ Արդ, կարևոր համարեցի խնդրել եղբայրներին, որ ավելի առաջ գան ձեզ մոտ և առաջուց պատրաստ են նախապես ձեր խոստացած նվերը, որպեսզի պատրաստ լինի այն իբրև սրտաբուխ նվեր և ոչ թե ժլատությամբ եղած ընծա։ Քանզի ով որ մի բան սերմանում է խնայելով, խնայողությամբ էլ կհնձի, և ով արատաձեռնորեն է սերմանում, արատությամբ էլ կհնձի։ Յուրաքանչյուրը թող տա, ինչպես հոժար է սրտով, և ոչ թե հարկադրաբար և տրտմությամբ, որովհետև Աստված սիրում է զվարթարատ դուրքը, և Աստված կարող է ամեն շնոր շատացնել ձեր մեջ, որպեսզի ամեն ինչում, ամենայն ժամ, ամենայն բավականություն ստանալով, առատանակ բոլոր բարի գործերում, ինչպես գրվածել է, սպրեց և տվեց աղքատներին, նրա արդարությունը մնում է հավիտյան։ Հիսուս Քրիստոսի սուրբ ավետարան ըստ Մարկոսի, գլուխ 8-րդ, 22-ից 26 համարներ։ Եկան Բեթսայիդա, և նրա առաջ բերեցին մի կույրի և աղաչում էին, որ դիպչի նրան, և նա բռնելով կույրի ձեռքից, գյուղից դուրս հանեց, նրա աչքերը թքով թրչեց և ձեռքը նրա վրա դրեց, և հարցնում էր կույրին, թե բան տեսնում է։ Նա բացեց աչքերն ու ասաց, տեսնում եմ մարդկանց, որ շրջում են ինչպես ծառեր։ Նա կրկին ձեռքերը դրեց նրա աչքերի վրա, կույրը իր աչքերը բացեց և տեսնում էր, բժշկվեց և ամեն ինչ հստակ տեսնում էր։ Նրան իր տունն արձակեց և ասաց, գյուղ մի մտիր, այլ գնա քո տունը, իսկ երբ գյուղ մտնես, գյուղում ոչ ոքի չասես։